Երասերուն երկրապահ կամավորականների միության հանրապետության բոլոր երկրապահների 5-րդ բրիգադի մարտիկների, պատանի երիտասարդ երկրապահների եւ իմանունից Ջերմորեն շնորհավորում եմ մեր ազգին երկրապահի օրվա եւ այսյյան բոլոր տոների կապակցությամբ։ Մալիսի 8-ին եւ 9-ին մեր ժողովուրդը միанկամից 4 տոն է նշում։ Այս երկու օրվա ընթացքում մենք տոնում ենք Ֆաշիսմի նկատմամբ մարտական տարած հաղթանակի օրը տոնում ենք Շուշիի ազատագրման օրը, Արցախի ինքնապաշտպանական բանակի հիմնադրման օրը։ Իսկ հռատոնը նշել սկսում ենք, ենք երկաբահի օրով։ Սա ամեն մի հայիտոնն է։ Սավազգեն Սպարապետի մեր նահատակներերի տոնն է։ Սա հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի հայության տոնն է։ Սա գրետա մեծ մայրիկի հերոսներ ծնած մեր հերոս մայրերի տոնն է։ Սա երիտասարդ պատանի սերունդների, անկամ նորացինների տոնն է։ Սա սահմանին կանգնած հայ զինվորի տոնն է, հայոց բանակի տոնն է, շարքայինի եւ սպայի, նախարարի եւ գլխավոր հրամանատարի տոնն է, շնորհավոր հայ ժողովուրդ։ Մայիսի 8-ի վաղ առավոտից Երևանը Բոլոր եղբայրական գերեզմաններ, պանթեոններ կայցելեն 30-րդ երկրափահի պատվիրակությունները։ Հավարտությամ կարող են զեկուցել Սպարապետ Վազգեն Սարգսյանի մեծնահատակ մարտական ինկերներին, անհայտ կորածներին, հաշմանդամներին, հայ ազգին, որ երկրափահական 30-րդ ընտանիքը լիարժեք կայացած է։ 2000 թվականից երկրապահի օրն ընդգրկվել է ազգային տոնացույցում, սա պետականորեն նշվող տոն է։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեկին երկրորդի հետ ձեռբերված պայմանավորվածության համաձայն մայիսի առաջարում նաև բոլոր առաջնորդանիս եկեղեցիներում նշվում է երկրապահ կամավորականի օրը։ Հնչում են զանգերն ու մատուցվում է Սուրբ պատարակը։ Այսինքն, երկապահի օրը ճանաչվել է պետականորեն եւ ստացել μαιր եկեղեցու օրհնությունը։ 2013 թվականին պաշտոնապես ընդունվեց երկապահ կամավորականի ղարքավիճակի մասին օրենքը։ Հայս կերպ պետական ճանաչում ստացավ երկապահ կամավորականությունը։ Սա լուրջ բարոյական նշանակություն ունի մեր պետության համար։ Երկապահը եղել է բանակի հիմքն ու հիմնակարը։ Երկրապահը ցի դաթարել բանակի հիմնական հենարանն ու կադրային բանկը լինել։ Մենք մեր պարկն ենք համարում բանակի հայեցի դասերակված բանիմած կադրերի մատակարարումը։ Այդ նպատակով գործում են յերիտասար երկրապահ եւ պատանի երկրապահ կարուսները։ Մեր այս կարուսներով անցած տղաները բանակի լավագույն ցինվորներն են դառնում։ Միշտ բանակից շնորհակալներ են ստացվում այս տղաների համար։ Այսօր մեր բոլոր բաշանունքներում, նաև Արցախում, կան պատանի երկրափահականակումները։ Այս կառույցի սաների ընդհանուր թիվն անցնում է 28000-ից։ Այս առումով եւս պետության հետ կազմակերպելու լայն դաշտ կա։ Պաշտպանության եւ քրթության նախարարությունների հետ հوشագիր ստորագրեցինք եւ այսօր արդեն երկրափահի պատանեկան կառույցները ցոցում են հանրապետության բոլոր դպրոցներում։ Գործակցության հուշագրեր ստորագրվել են նաև այլ կարուսների հետ։ Երկրապահը ղործնկեր կարուսների հետ կազմակերպում եւ անցկացնում է հրամանատար սերժանտական դասընթացներ։ Ինչի շնորհիվ մեր պատանի երկրապահները բազմակոմմանի զարգացած Հայաստանի Հանրապետության DRJ քաղաքացի են դառնում։ Այսուհետ մեր պատանիները պետության հոգացության ներքո են Արավել պրոֆեսիոնալ հիմքերի վրա են դրել պատանիների ուսուցումն ու դաստիարակությունը։ Մենք պետք է այնպիսի ծերունդ կրթենք, որ Բաքվում, Տակուկ, Փապուկ աշխատասնյակներու նստած չինովնիկները մեր երիտասարդներին, պատանիներին տեսնելով սարսափեն։ Պատանիները մեր ողվա օռնեն։ Մեր ապագան՝ պատանի եւ երիտասարդ ծերունդը ողվա բարեկեցիկ Հայաստանն ու ամուր պաշտպանված Արցախն։ Հարգարժան երկրապահ հայ ժողովուրդ։ Մեր ցնունն ունեցել է լրջակուն ծրկերումներ, հաղթանակներ։ Վազգեն Սպարապետի առաջնորդությամբ Եռաբլուրում ամփոփված քաջերի նաև կենթանի հերոսների ջանքերով կայացրել են Հայաստանի անկախությունը, հայրենի տարածքներ են ազատագրել, Արցախի անկախ հանրապետություն են կայացրել։ Դիմակայել ենք 2016 թվականի ապրիլյան պատերազմին եւ դիվերսիոն թափանցման բոլոր ադրբեջանական սադրանքներին։ Այդ բոլոր հ actsanakները երկրապահ հայ ժողովրդին են։ Ուրեմն, մեկ անգամ եւս շնորհավոր տոնդ երկրապահ շնորհավոր տոնդ աշխարհափյուր հայ ժողովուրդ։ Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության վարչության նախագահը Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյան